Va bene, dovremmo andare a sinistra. Oggi Pashi, Hinga, Eli, Մենք ամարտի ժամանակ պետք է անենք այն ամենը, որը որ պետք է հաղթենք։ Մենք բոլորս միասին ենք իրար հետ։ Պատրաստ ենք բոլորս, համաձայն ենք։ Արմենիա! Մաքսես Շարագին, Պարել Սակյան, Սմբակ Զակյան, И я приглашаю в ринг бойца в красный угол из Армении Владимир Симонов.